Միասին նաև տեղափոխվենք այդ երկհարկանի տուն։ Համում այդ կր։ Տատ ճան էդ պեշ էդ կպակի։ Դուք ասացիք մայրիկը հիշողության հետ խնդիր այն ժամանակ չուներ, հիմա ունի։ Հիմա էլ չունեմ։ Չունեք, չունեք, ձեր մասին չի, ձեր մասին չի։ Ես լավ եմ, ռադը քաշի, հա։ Հո, դրտալի։ Լավ, լավ, ռադըս կքաշեմ անպայման։ Ասում եմ, ուզում ես, արի մի հատ բուդս ցույց տամ 20000 տուր։ Այդ նաշեն 10000-ով ամբողջ ժամտակ են ցույց տալիս։ Պարոն Գալիկյան, որտեղից ես նման տեղեկատվությունը։ Մասնագետ